Պաշտպանության նախարարության խոսնակ Արծրուն Հովանիսյանը Facebook-ի իր էջում տեղեկացնում է. Երեք ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել հայկական զինված ուժերի ստորաբաժանումների մարտական դիրքերի ուղղությամբ։ Կրակից վիրավորվել է հայ զինծառայող, վիրավորումը թեթև է, նրա կյանքին վտանգ չի սպառնում։ Հայկական զինված ուժերի ստորաբաժանումների պատասխան կրակից հետո ադրբեջանական կրակը դադարել է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կառավարությունում տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսի տարածումը կանխարգելող աշխատանքները համակարգող հանձնաժողովի նիստ։ Նիստում քննարկվել են աշխարհում և մեր տարածաշրջանում կորոնավիրուսով պայմանավորված ընթացիկ իրավիճակը և Հայաստանում դրա տարածումը կանխարգելելու ուղղությամբ անելիքները։ Առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը ներկայացրել է այս պահի դրությամբ առկա վիճակագրական տվյալները կորոնավիրուսի տարածվածության, հիվանդացության և մահացության վերաբերյալ։ Անդրադարձել մեր երկրում կանխարգելման ուղղությամբ ձեռնարկվող միջոցառումներին, Հայաստան ժամանող քաղաքացիների նկատմամբ իրականացվող վերահսկողությանը, Հայաստանի բժշկական հաստատությունների տեխնիկական պատրաստվածությանը և ախտորոշման համար անհրաժեշտ լաբորատոր հայեցվածությանը։ Մտքերի փոխանակության ընթացքում քննարկվել են հետագա քայլերը, այդ թվում նաև հարևան Իրանի Իսլամական Հանրապետությունում կորոնավիրուսի տարածման առնչվող իրավիճակով պայմանավորված անելիքները։ Վարչապետը համապատասխան հանձնարարականներ է տվել շահագրգիռ գերատեսչությունների ղեկավարներին։ Հարևան և բարեկամ Իրանի Իսլամական Հանրապետությունում արդեն կորոնավիրուսից մահվան դեպքեր ունենք, 8 դեպք ունենք մահվան, և մենք պետք է միջոցներ ձեռնարկենք։ Քննարկումների արդյունքում մենք որոշեցինք, որ այսօր կառավարության որոշմամբ երկշաբաթյա ժամկետով կփակենք ցամաքային սահմանով հաղորդակցությունը Իրանի Իսլամական Հանրապետության հետ, այն բացառությամբ, իհարկե կլինեն բացառություններ, բեռնափոխադրումները կիրականացվեն առանց սահմանափակումների, պարզապես բեռնափոխադրումներ իրականացնող վարորդների նկատմամբ կիրականացվի հատուկ հսկողություն և բեռների տեղափոխման հատուկ կարգ կգործի, որևէ սահմանափակում չի կիրառվի քաղաքացիների վերադարձի վրա, խոսքը վերաբերվում է Հայաստանում գտնվող Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացիներին և Իրանում գտնվող Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, այսինքն նրանք կարող են ազատ վերադառնալ իրենց հայրենիք։ Օթային հաղորդակցության նկատմամբ կկիրառվեն որոշակի, բայց ոչ ամբողջական սահմանափակումներ, և այս սահմանափակումները, այս որոշումը մենք երկու շաբաթով կկայացնենք, և երկու շաբաթվա ընթացքում ավելի սերտ հաղորդակցության մեջ կլինենք մեր բարեկամ Իրանի Իսլամական Հանրապետության պաշտոնական ներկայացուցիչների հետ, որպեսզի իրավիճակի ավելի ամբողջական գնահատական ունենանք և նաև համատեղ որոշենք մեր հետագա անելիքները այս ուղությամբ։ Ընդհանուր առմամբ ուզում եմ արձանագրել նաև, որ որևէ խուճապի անհրաժեշտություն չկա, այո, կա խնդիր, բայց փառք Աստծո, գոնե մինչև այս պահ Հայաստանի Հանրապետությանը հաջողվել է, մեզ հաջողվել է խուսափել կորոնավիրուսով հիվանդ ունենալուց, և հույս ունենք, որ մենք ձեռնարկված միջոցների շնորհիվ նաև կկարողանանք պահպանել այս վիճակը, բայց այնուամենայնիվ կարծում եմ, որ մենք պետք է շատ սառս, թափ, հանդարտ վերաբերմունք ունենանք այս իրավիճակին, և խուճապային տրամադրությունների և լուրերի տարածումը իհարկե որևէ կերպ խնդրի լուծմանը չեն օգնում։ Արձանագրենք նաև, որ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունը, աշխատանքի և առողջապահության տեսչությունը ունեն այս պահին անհրաժեշտ բոլոր տեխնիկական միջոցները ախտորոշելու հիվանդությունը, և նաև այս ընթացքում էլ արձանագրենք, որ հանձնաժողովը գործում է հունվարի 30-ից, և հսկողությունը սահմանային խստացվել է դեռևս դրանից առաջ էլ հունվարի 24-ից, այնպես որ շատ կարևոր է արձանագրել, որ մենք ոչ թե Իրանում հիվանդությունների դեպքերի արձանագրմանն ենք արձագանքում, մենք այս պրոցեսը շատ ավելի շուտ ենք սկսել, և հույս ունենք, որ այս մեթոդը մեր աշխատանքի հետագայում նույնպես կլինի արդյունավետ։
կորոնավիրուսով վարակվածների մեջ մեծ թիվ են կազմում տղամարդիկ եւ դեպքերի մեծ տոկոսն ընկնում է մեծահասակների վրա։ Սակայն հոսպիտալացումը հիմնականում լինում է երեխաների շրջանում, թեև երեխաների մոտ դեռևս մահվան դեպքեր չեն արձանագրվել։ Տեղեկացրել է առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի գլխավոր տնօրեն Արտավազդ Վանյանը։ Ունենք հաստատված դեպքեր 77262, նախորդ օրվա կտրվածքով դեպքերը աճել են, մեկ օրվա կտրվածքով ներկայացնում 416-ով 0.5%, կասկածելի դեպքերի թիվը 3434, հաստատված դեպքերից առողջացածների թիվը 24898, 32.3% է կազմում առողջացածների թիվը։ Եվ իհարկե մահվան դեպքերը գրանցվել է 2596 մահ, 3.3%, որը աճել է նախորդ օրվանից 151 դեպքով։ Ընդհանուր աշխարհում իրավիճակը գրանցված է 79436 հաստատված դեպք, դեպքերի աճը 1 օրում 617-ով 0.8%, Չինաստանից դուրս աշխարհում 30 երկրում գրանցվել է 2174 դեպք։ Ինչի է շեշտադրում այս դեպքերը ըստ տոկոսային հարաբերությամբ, որովհետև այսօր մենք կարող ենք արձանագրել, որ Չինաստանում, եթե հունվարի եւ փետրվարի ուրեմն սկզբներին ունենք օրական կտրվածքով մոտ 25.6, 21.6, 19.6% աճ, ապա այսօր արձանագրվում է 0.5-0.4, այսինքն հստակ ունենք կայունացում։ Սա իհարկե դրական է, որը չեն կարող ասել մյուս երկրների հետ կապված, որտեղ դու գիտեք մի քանի երկրում միանգամից ունեցանք աճ, դա Իտալիան է, Կորեան է, Ճապոնիան է, Պարսկաստան է, եւ որը այսօր նաեւ ընդհանուր է մեզ համար։ Ասեմ նաեւ, որ հիմնականում վարակվածները ավելի մեծ թիվ է կազմում տղամարդիկ, և մեծ տոկոս է կազմում, հիմնականում դեպքերի մեծ տոկոսը ընկնում է ավելի մեծահասակ մարդկանց, այսինքն 50-ից 70-80-ից վերև ավելի շատ տոկոս է կազմում հիվանդացածների թիվը։ Հոսպիտալացումները իհարկե հիմնականում լինում են երեխաները, բայց ամենադրական կողմը նա է, որ երեխաների մոտ մահվան դեպքեր չեն արձանագրվել։ Տեսնենք, որ հետո բազմին չի իշտենք առաջադում, իրավի նոց բացանք։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այցելել է Էկոնոմիկայի նախարարության համակարգում գործող ներդրումների աջակցման կենտրոն։ Կառավարության ղեկավարը Էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյանի եւ կենտրոնի ղեկավար Լևոն Օհանեսյանի ուղեկցությամբ նախ շրջայց է կատարել ծանոթանալով կենտրոնի գործունեությանը, այնուհետև տեղի ունեցել խորհրդակցություն, որի շրջանակում մանրամասն անդրադարձ է կատարվել ներդրումների աջակցությանը միտված քայլերին եւ այդ ուղղությամբ առաջիկայում նախատեսվող միջոցառումներին։ Լևոն Օհանեսյանը զեկուցել է, որ ներդրումների աջակցման կենտրոնը Հայաստանում ներդրումներ իրականացնելու մտադրություն ունեցող տեղական եւ օտարերկրյա գործարարներին տրամադրում է համալիր աջակցություն մի շարք ուղղություններով։ Մասնավորապես տեղեկատվություն է տրամադրվում Հայաստանի ներդրումային հնարավորությունների եւ պայմանների, այդ թվում պետական խթանների եւ այլ ընթացակարգերի վերաբերյալ։ Ներդրողներին կենտրոնի ներկայացուցիչներն ուղեկցում են ներդրումներ իրականացնելու համար անհրաժեշտ բոլոր գործընթացներում, աջակցություն ցուցաբերում պետական մարմինների հետ աշխատանքներում։ Մինչ այժմ էլ Հայաստանում գործել են այդպիսի ինստիտուտներ, համակարգեր, եւ մենք խնդիր ունենք այդ համակարգերը դարձնել ավելի արդյունավետ, եւ այդ առումով վերջին մեկ տարվա ընթացքում կայացրել ենք որոշումներ։ Իհարկե այդ որոշումները իրենց կենսունակությունը պետք է ցույց տան պրակտիկայում, իրական կյանքում, եւ ինչպես հայտնի է, մենք փոքր եւ միջին ձեռնարկատիրության զարգացման կենտրոնի հիման վրա ստեղծել ենք ներդրումների աջակցման կենտրոն, եւ այսօր պետք է ծանոթանանք, թե ինչ հայեցակարգ են պատրաստել կենտրոնի մեր գործընկերները։ Այնուհետև տեղի է ունեցել մտքերի շահագրգիր փոխանակություն, որի ընթացքում ներկայացվել են օտարերկրյա ներդրողների սպասարկման փուլերը, հաճախ հանդիպող խնդիրները ցուցաբերվող աջակցման տեղեկատվական գործիքակազմերը։ Նշվել է նաև, որ աջակցություն է ցուցաբերվում հայաստանյան գործարարներին, մասնավորապես արտահանման շուկաներ դուրս գալու ուղղությամբ։ Վարչապետ Փաշինյանն էլ կարևորել է պոտենցիալ ներդրողներին անհրաժեշտ եւ լիարժեք տեղեկատվության տրամադրումը
ժամանակը եւ այդ համատեքստում ընդգծել կենտրոնի հետագա գործունեության համար անհրաժեշտ պայմանների ապահովման խնդիրը։ Ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության եւ սպորտի հարցերի հանձնաժողովի փոխնախագահ Հովանես Հովանեսյանը Բուհերի կառավարման պաշտոններում ռեկտոր, դեկան, ամբիոնի վարիչ տեսնում է երիտասարդների ներգրավելու կարիք։ Հովանեսյանը նման տեսակետ է հայտնել բարձրագույն կրթության եւ գիտության ոլորտի օրենսդրական բարեփոխումներն ու հիմնախնդիրները խորհրդարանական լսումների ժամանակ։ Ես կուզեի այստեղ օրենքի քննարկման մի քանի դրույթների անդրադառնալ, որոնք հիմնականում այսպես շեշտադրվում էին քննադատների տարբեր տեսակի կարծիք ունեցող մարդկանց կողմից։ Հիմնական ես ցավում եմ, որ օրենքում առկա բավականին լավ դրույթները այսպես որոշակի իմաստով անտեսվում էին, նույն կրեդիտների փոխանցելիության սկզբունքը, որ իմ կարծիքով հեղափոխական է բուհերի համար, հեղափոխական է որակի ապահովման համար եւ հնարավորություն է ստեղծում ուսանողին ընտրել իր դասախոսին եւ այսպես նաեւ որակ ապահովել, սա մի տեսակ դուրս մնաց եւ մի շարք այլ դրույթներ դուրս մնացին եւ հիմնական շեշտադրումը կատարվեց այսպես հայոց լեզու պատմության առարկայի հետ կապված խնդիրների վրա, բայց այստեղ եթե ուշադիր նայեք նախագիծը, կտեսնեք, որ հոդված 4-ի 6-ում հայագիտական հետազոտությունների գերակայության մասին է խոսվում, ինչպես նաեւ հոդված 5-ի 7-ում խոսվում է ազգային ինքնության եւ համամարտկային արժեքների, ինչպես նաեւ սոցիալական պատասխանատվության արմատավորման մասին։ Այսինքն այս շեշտադրումները կան, բայց ելի բուհական ինքնավարության հետ են կառնչվում, երբ որ շատերն ասում են, որ պետք չի բուհական ինքնավարությունը սարցում, պետք է պետությունը իր քաղաքականությունը տանի եւ պարտադրի ինչ որ առումով լեզվի ուսուցումը բոլոր տեղերում։ Մենք այլևս հրաժարվում ենք գիտության ոլորտում կոսմետիկ փոփոխություններից։ Խորհրդարանական լսումների ժամանակ ասել է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Արայիկ Հարությունյանը։ Օրենքներով սահմանված համապատասխան դրույթները համահունչ չեն բարձրագույն կրթության եւ գիտության միջազգային արդի չափանիշներին, չեն նպաստում բարձրագույն կրթության եւ գիտության համակարգի եւ հաստատությունների մրցունակության բարձրացմանը, չեն ապահովում կամ մասնակեն ապահովում բարձրագույն ուսումնական հաստատությունների եւ գիտական կազմակերպությունների գործունեության համար միասնական մոտեցումների սկզբունքների կիրառումը։ Դրանց արդյունավետ փոխգործակցությունը բուհ հետազոտական տնտեսություն բնականոն կապը, ինչպես նաև սահմանադրական պահանջի զբխող բուհերի ինքնակառավարման հետագա զարգացման ապահովման նպատակով նրանց ինքնավարության, ակադեմիական ազատությունների, հաշվետվողականության եւ ֆինանսավորման անհրաժեշտ լիարժեք մեխանիզմները։ Արտաքին գործերի նախարար Զորաբ Մնացականյանը հավատացած է, որ Հայաստանում Սլովակիայի դեսպանության հիմնումը կհարստացնի եւ որակապես նոր մակարդակի կբարձրացնի երկրների երկկողմ օրակարգը։ Այս մասին Մնացականյանն ասել է Սլովակիայի արտաքին եւ եվրոպական գործերի նախարար Միրոսլավ Լայչակի հետ համատեղ մամուլի ասուլիսի ընթացքում։ Իրապես մենք լավ առիթ ունենք զննելու բավական հարուստ օրակարգը Հայ-Սլովակիան եւ այն ներուժը, որ բխում է մեր կարողություններից, մեր տնտեսությունների կառուցվածքից եւ այն կարեւոր պայմաններից, որ ստեղծում են եւ Հայաստանում եւ Սլովակիայում մեր տնտեսական ներուժը զարգացնելու համար, դրանք բազմաթիվ են, մենք անդրադարձանք տարբեր ոլորտների, լինի դա բարձր տեխնոլոգիաները, ինովացիաները, ագրոբիզնեսը, լինի դա տարբեր ենթակառուցվածքային ծրագրեր, լինի դա տուրիզմի խթանումը եւ տարբեր այլ բնագավառներ։ Բնականաբար մենք նաեւ անդրադարձանք այլ բոլոր մակարդակներում հարաբերությունների համալրմանը, լինի դա թե քաղաքական երկխոսության ամրապնդումը, մենք ունենք սկսել ենք լավ ավանդույթ քաղաքական երկխոսության եւ խորհրդակցությունների արգոսնախարարությունների միջև եւ մտադիր ենք դա շարունակել եւ կանոնավոր իրականացնել։
Ամեն անգամ, երբ հանդիպում եմ Հայաստանի արտգործնախարարին, մեր քննարկումների մաս է կազմում Լեռնային Ղարաբաղը։ Այսօր լրագրողների հետ զրույցում ասել է Սլովակիայի արտաքին և եվրոպական գործերի նախարար Միրոսլավ Լայչակը։ Նա նաև նշել է, թե Հայաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարների, Հայաստանի վարչապետի ու Ադրբեջանի նախագահի հանդիպումները դրական զարգացումներ են, որովհետև շատ կարևոր է, որ առաջնորդներն ու արտգործնախարարները հանդիպեն ու քննարկեն, թե ինչպես առաջ տանեն հարցի լուծումը, ասել է նա։ Լայչակն ընդգծել է, Սլովակիան լիովին սատարում է հանգուցալուծման գործընթացին։ Մենք լրիվ վստահում ենք ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների աշխատանքին։ Շատ սերտորեն աշխատել ենք նրանց հետ անցած տարի, ասել է Լայչակը։ Այնուհետև արտգործնախարարները մասնակցել են Հայաստանում Սլովակիայի դեսպանատան բացման արարողությանը։ Արտգործնախարարները հանդես են եկել ելույթով։ Մեկնարկել է և մինչև փետրվարի 28-ը կընթանա Հոյդա Հայդատի հանձնախմբերի և գրասենյակների խորհրդաժողովը, Հայդատի կենտրոնական խորհրդի կազմակերպությամբ։ Այնտեղ կունենա ինչպես Երևանում, այնպես էլ Արցախում։ Խորհրդաժողովին մասնակցել են Հայդատի ավելի քան 20 հանձնախմբերից և գրասենյակներից, ինչպես նաև Հոյդա կուսակցական մարմիններից մոտ 50 ներկայացուցիչներ։ Համաժողովի օրակարգը ներառել է Հայդատի հանձնախմբերի և գրասենյակների աշխատանքների բոլոր ոլորտները, Արցախի հիմնախնդրից մինչև հայոց ցեղասպանության միջազգային ճանաչում, հատուցումներ, Թուրքիա, Ադրբեջան, հակահայ պայքար և այլն։ Այո, ճիշտ է, որ խոշոր բաժինները, որ Արցախի բանակցային գործընթացի և անգեանգախ մեր տաների աշխատանքների մասին դերակատարության փոխանակին, օրինակ, ինչպես Երևանում օդնոշան իրավունքի շեշտավորումն է ամեն երկրից։ Ուտեղ են իրականում որպես ուղղակի ճանաչման, Արցախի անկախության ճանաչման աշխատանք տանինք, այլազան հիմնականի մեջ ենք և արևմտյան աշխարհի մեջ, և նաև ինչպես կարելի է օժանդակել Արցախին տնտեսապես, ֆինանսական միջոցներով, և նաև իրենց մեր այլազան գարություններում մեջ վաճառական ծրագրի ենթարկելով երիտասարդներ։ Այսինքն մենք Արցախից տարեկան թերությամբ անցել ենք ստանում երիտասարդներ, որոնք աշխատում են մեր գրասենյակներում և հանձնախմբերի հետ, որպեսզի ծանոթանան մեր հայտարարած աշխատանքներու ձավալին և ցևին։ Առաջինը բնականաբար այն հիմնական գետն է, որ արդաքին գործոստ նախարարությունը կներկայացնե իր առաջնահերթությունները գարդ ժամկետի վրա, ոչ թե այսինքն ընդհանրական և ամբերից վերև, և մենք կներկայացնենք մեր հիմնական աշխատանքները նորեն գարդ ժամկետի իմաստով, որովհետև սովորությունն այն է, որ ընդհանրապես երկու տարի անգամ այդ հանդիպումը գնենք։ Երբեմն եղած է տարեկան թերությամբ, երբեմն եղած է երկու տարի անգամ, առաջին անգամը չէ, որ այդ սկզբադարի, և այդ ուղղությամբ բնական է, որ կգետուանանք երբեմն շատ քոցնական աշխատանքների վրա, որոշ բացառություններ կստանանք Ղարաբաղի բանակցային գործընթացի մանրամասնություններին, և նաև այնտեղ կբացատրենք, թե ինչ տեսակի աշխատանքներ ուղղված հայ-ապական տաշնակցությունը ընդհանրապես և հայտարարի հանձնախմբերը մասնավորապես։ Գյումրու թիվ 19 դպրոցում դասարանները դատարկ էին, աշակերտներին էլ տուն էին ուղարկել։ Պատճառը ուսուցչական հանրույթի կողմից իրականացված գործադուլն էր։ Ուսուցիչները և ծնողական կոմիտեի մի քանի ներկայացուցիչներ այցելել էին Շիրակի մարզպետարան, այնուհետև Շիրակի մարզի դատախազություն, պարզաբանումներ ստանալու դպրոցում ստեղծված իրավիճակի մասին։ Խոսքը վերաբերում է դպրոցի նախկին տնօրեն Նարինե Մեսրոպյանի վերադարձին։ Բողոքավորները հայտնեցին իրենց դժգոհությունն այդ հարցի շուրջ, բանն այն է, որ նախկին տնօրեն Նարինե Մեսրոպյանը իրավական հիմքերով ցանկանում է կրկին զբաղեցնել դպրոցի տնօրենի պաշտոնը։ Ուսուցչական հանրույթի մի մասը և մի քանի ծնողներ տեղեկանալով խնդրին ստորագրահավաք են կազմակերպել։ Մենք անցած անգամ էլ դատախազի հետ պայմանավորվածություն ձեռք բերեցինք, ամեն ինչ օրենքի սահմաններում է, այո, դատավորն ասեց, եթե ինչ-որ դիմում բողոքներ ունեք, կարող եք գրել ներկայացնել, եթե չէ, ամեն ինչ դատավարությունում պարզ կլինի։ Երբ որ ես եկել էի պարոն դատախազի մոտ, ասել եմ, որ եթե վերակառուցվի, ուսուցիչները չեն պատրաստում դասի գալ ու մենք էլ չենք պատրաստում երեխաներին դպրոց բերել։ Արտակ Մարտիրոսյանը 2019 թվականին մասնակցել է դպրոցի տնօրենի թափուր պաշտոնի համար հայտարարված մրցույթին և հաղթել է։ Չնայած դրան, նա առ այսօր տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար է համարվում։ Պաշտոնավարում
պետք է լինի այնքան ժամանակ, մինչև նախկին տնօրենը վերջնականապես չի հրամանագրվել որպես դպրոցի տնօրեն։ Տնօրենը նշահեց, բայց նաև քանի որ ընթացքի մեջ էր գործը դատարաններում էր քննվում, ունեցանք համապատասխան միջնորդություն, որ չի կարող համարվել հիմնական տնօրեն, այսինքն նշանակում է որպես ժամանակավոր պաշտոնակատար, մինչև դատարանի կողմից վերջնական վճիռ կայացնելը։ Ոլորտի պատասխանատուի խոսքով Նարինե Մեսրոպյանի վերադարձը կատարվում է ըստ ընթացակարգի։ Դատական ատյաններում վիճարկելով իրեն ներկայացրած մեղադրանքները նա արդարացվել է և իր վերադարձն ամրագրված է դատավորի վճռով։ Հանդիպում տեղ ունեցավ Շիրակի մարզպետի հետ, մարզպետը հստակ բացատրեց կանոնակարգը, որ իրավական գործընթացներ են գնում այս պարագայում, անձանց կամքը չի կարող վերլինել օրենքից, օրենքով ընթացակարգ կա, որը շարժվում ենք և մոտ օրերի ընթացքում որ հստակ կունենանք այն պատկերը, ինչ որ ենթադրում է վերջնական վճիռը դատարանների կողմից։ Թիվ 19 դպրոցի ուսուցչական հանրույթի մի մասն էլ ընդհանրապես չցանկացավ հարցի շուրջ որևէ մեկնաբանություն տալ տեսախցիկի առաջ։ Դպրոցում խաթարված դասապրոցեսը կվերականգնվի վաղվանից, իսկ թե ինչ հանգուցալուծում կստանա տնօրենի աթոռի համար մղվող պայքարը, ցույց կտա ժամանակը։ Ալլա Բաղդասարյան, Գոհար Ստեփանյան, Արթուր Մարգարյան, այսօր։ Ձմեռային սպորտաձևեր, ժամանց ու մշակույթ։ Կայացավ տեղեկատվական ու ամփոփիչ հանդիպում արդեն ավանդական դարձած Շիրակի ձմեռ մարզային ու մշակութային միջոցառման մասին։ Այն այս տարի կկայանա փետրվարի 29-ին Աշոցքում։ Հրաձգություն, պասկամարտ, դահուկավազք, շրաքարերի բարձրացում, պարանի ձգում, ավանդականներից բացի կլինեն նաև նորարարական մրցույթներ ու խաղեր։ Կազմակերպիչները Շիրակի մարզպետարանն ու Շիրակի տուրիզմի զարգացման և հետազոտության կենտրոնն են։ Խոստանում են անմոռանալի ժամանցն ապահովված է լինելու։ Ձմռան վերջին օրը ճանապարհելու ու Շիրակի հյուսիսային գեղեցկությունը վայելելու համար պետք է շատ տաք հագնվել ու գալ դեպի հյուսիս։ Աշոցք։ Մեր միջոցառումը ունի իր կարգախոսը, ճանապարհենք ձմեռը Շիրակի մարզում։ Այսինքն միջոցառումը անցկացնում ենք ձմռան վերջին օրը, ինչու Աշոցքում, Աշոցքը մեր հանրապետության հյուսիսային դարպասն է, ձմեռը գալիս է հյուսիսով և գնալու է հյուսիսով, դրա համար հենց ընդրված է Աշոցքը։ Սակ ձյան վրայով, գիտեք, բավականին էքստրիմ հանգստի տեսակ է, որ վերջերս է մցվել, կարելի է ասել, հա, սպորտաձևերի շարքում, ունենալու ենք paintball, ունենալու ենք ձնակնդիով նշանակետին երկու կետ, որտեղ հնարավորություն կտրվի նաև մրցաշար անցկացնել, կունենանք jeeping, երկու մեծ jeep-եր են գալու, որոնք կատարեն իրենց, չգիտեմ, master class-ը, այսպես ասած, և հնարավորություն կունենան նաև jeep-երով Աշոցքի սարերում շրջել։ Ուղևորափոխադրման ժամերը հարմարեցված է ինչպես եւ Երևան Գյումրի միկրոավտոբուսների ժամերի հետ, այնպես էլ նաեւ գնացքի ժամերի հետ, որովհետեւ կարողանան գնացքով գալ Գյումրի, նստեն միկրոավտոբուս եւ շարունակեն Աշոցք, այնուհետեւ նույնը հետ վերադարձով։ Սրբապատկերներ բազմեր անկուլունքներից գյումրեցի կինը հոգևոր պատկերացումներն արտացոլում է սպիտակ կտորի վրա բազմազան մանր հուլունքներով։ Մեկ աշխատանքի վրա տարիներ է աշխատում կինը մտածածն ամբողջությամբ կյանքի կոչելու համար։ Հավատում եմ Աստծո քոյտանա։ Ցանկացած մենակ նեղ պահերին չէ, լեն պահերին էլ եմ իր հետ։ Անկերտսած այդ պահին ինչ ձերկս կգնի, կաշխատիմ այդ գործի վրա։ Ու այս սրբապատկերներով քույրս Մոսկվայից է ղրգում նյութը, մատերիալը։ Ես էլ Ֆրանս Պրայմ հիմնականում աշխատում։ Հետո ծաղիկներ կան, մենակ սրբապատկերներ չէ, տարբեր բաներ կան, տարբեր աշխատանքներ ունեմ։ Աստծո ներկայությունը հավատացյալի յուրաքանչյուր աշխատանքում է արտացոլվում։ Հավատն է, որ ուժ է տալիս տիկին Գոհարին ու մղում նորանոր ձեռքբերումների, իսկ յուրաքանչյուր աշխատանք նա համարում է մի նոր ձեռքբերում։ Նույնիսկ երբեմն, երբ նայում եմ այս աշխատանքներին, մտածում եմ, թե միթե այս բոլորը ես եմ արել։ Բայց հաստատ ես եմ արել։ Վաճառել եմ մոտս, կարծես թե չի ստացվում։ Նվիրում եմ։ Գիտեք ինչի, նախ ցանկացած գործ պիտի գնահատեն, հասկանան, ու նաև փող ունենան, այս քաղաքում ոչ մեկը կա, ոչ մյուսը։ Ծաղիկներ, հրեշտակներ, զանազան առարկաներ հուլունքներով աշխատելուց բացի Գոհարի աշխատանքներում գերակշռում է նաև ասեղնագործությունը, որը նրբություն է հաղորդում աշխատանքներին։ Ճաշակին ինգեր չկա չնայած, բայց թե ով որ եկել է, մտել է, տեսել է, բոլորն է գնահատել են, թե ինչ հրաշք գործեր են։ Դա էլ իհարկե
ուժ է տալիս մարդուն ու շարունակի աշխատել անել։ Մի խոսքով հաճույք եմ ստանում ես աշխատանքը կատարելուց։ Արվեստի նկատմամբ սերը ծնվել է մեծ հասակում։ Տիկին Գոհարը իր շնորհքը կապում է գենետիկայի հետ, պապերն էլ կարելու նկատմամբ հատուկ հետաքրքրություն են ունեցել։ Ուրեմն մեր իմ նախապապերս Թարզի եղել, Թարզյան։ Ինքը հետևաբար երևի սերունդ այդ բանն անցել է մեզ, էլի որ սեր ենք ունեցել կարելու, գործելու։ Երբեք չի վաճառում իր աշխատանքները, միայն նվիրում է, այն էլ ամենասիրելիներին, որոնք իր կյանքում մեծ արժեք են ներկայացնում։ Գույներ, ներկեր ու թելեր, Տիկին Գոհարի համար սա հոբի չէ, ոչ էլ պարզապես զբաղմունք, ամբողջ կյանքն է գունավորվում ու վերաիմաստավորվում յուրաքանչյուր աշխատանքը ստեղծագործելիս։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, այսօր։ Պատրաստված գնաս։ Շաբաթը մի քանի անգամ հարդարվում է հավուր պատշաճի, թանգարան, թատրոն ու համերգասրահ գնալը տոնական առիթ է, այդպիսին պետք է լինի նաև տեսքը։ Ալո, Տամարա։ Տնից դուրս գալուց առաջ անպայման զանգում է տարեկից ընկերներին, մշակութային հաստատություններ խմբով են գնում, կազմակերպչական հարցերով ինքն են զբաղվում։ Զանգահարում եմ, ստեղ նշումներ եմ կատարում, ում եմ զանգահարել, ում չեմ զանգահարել, ով ա գալու, չի գալու։ Անվճար տոմսեր ստանում են 2018-ի նոյեմբերից, երբ կառավարությունը նախաձեռնեց կենսաթոշակառուներին մշակութային կյանք վերադարձնելու ծրագիրը։ Հնարավորությունը տարեցների համար առիթ է իրար հետ շփվելու ու լավ ժամանակ անցկացնելու համար։ Այս շրջապատի հետ ես լավ եմ զգում, ծերությունս վայելում եմ։ Կառավարությունը լավ գաղափարը պահել է, փոխել է մեխանիզմները։ Նախկինում տոմսերը փոխանցվում էին սոցիալական տարածքային ծառայություններ։ Նոր կարգավորումներով գործընթացը պարզեցվել է։ Ցանկացողը կարող է մոտենալ միանգամից տոմսարկղ։ Այդպիսով մշակութային հիմնարկները կաշխատեն էլ ավելի արդյունավետ։ Կան մատյաններ, որտեղ այդ արտոնությունից օգտվելու փաստաթուղթը ունեցող մարդիկ անձը հաստատող փաստաթուղթով գալիս են, ստանում են տոմսերը, ընդ որում անհատական այցելությունների ժամանակ այս գործընթացը պետք է տեղի ունենա 24 ժամ առաջ, իսկ խմբակային այցելությունների ժամանակ 5 օր առաջ։ Ընդլայնվել է շահառուների շրջանակը, հնարավորությունից կարող են օգտվել կերակրողին կորցրածները, հաշմանդամություն ունեցողները, մոտավոր հաշվարկով անվճար տոմս կարող է ստանալ մոտ 600 000 մարդ։ Խնդիր ունենք, որպեսզի տարիսները ավելի ակտիվ ներգրավեն սոցիալական կյանքում, կարողանան որոշումների կայացման մեջ իրենց ձայն ունենան։ Նաև հաշմանդամություն ունեցող անձին, որպեսզի զրկված չլինեն տարբեր միջոցառումների եւ տարբեր թանգարաններ այցելելու հնարավորությունից։ Խոսքը կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության ենթակայությամբ գործող թատրոնների, համերգասրահների ու թանգարանների մասին է։ Այն դեպքերում, երբ մշակութային իրադարձությունը տեղի է ունենում պետական ֆինանսավորմամբ, սահմանված կարգով յուրաքանչյուր թատերա համերգասրահ անվճար տրամադրում է տոմսերի քանակի 2.5%-ը։ Հնարավորություն ունեն անվճար յուրաքանչյուր թանգարան ամիսը 2 անգամ և յուրաքանչյուր պետական թատրոն պետական ֆինանսավորման ներկայացումների դեպքում տարին 3 անգամ այցելելու։ Շատ հաճախ ենք խոսում, որ չպիտի հոգեբանություն ձևավորենք, որ մշակույթից կարելի է օգտվել անվճար, որ պիտի աստիճանաբար հրաժարվենք հրավիրատոմսային հոգեբանությունից։ Այս ծրագիրը այն եզակի ծրագրերից է, որ իսկապես արդարացված է, հիմնավորված է։ Հիմա մեխանիզմների ներդրման փուլն է։ Մշակույթի սիրահարներին համերգասրահների, թատրոնների ու թանգարանների տոմսարկղերում սպասում են փետրվարի 18-ից։ 1 2 3 4 Ճկուն 4 վայրկյանում բացվող, փակվող փայտե երկանիվով 45 օրում Հունաստանից Հայաստան է հասել։ Օրական մոտ 8 ժամ հեծանիվ է վարում։ Երթուղին դեռ երկար է, պիտի հասնի մինչև Էվերեստ։ Ճանապարհին հանդիպածներին հորդորում է սիրել ու պահել բնությունը, օր առաջ հրաժարվել պլաստիկից։ Պլաստիկն ամենավտանգավոր նյութն է, որը մարդկությունը փոխանցում է բնությանը։ Դրա հետևանքները ծանր են լինելու։ Մարդիկ մտածում են, դե պետք է էժան է, չգիտակցելով, որ այն չափազանց թանկ է նստելու բոլորիս վրա։ Հայաստանում կանգարանելու խորհուրդ Հունաստանում բնակվող հայ ընկերներն են տվել։ Սա առաջին այցն է, ասում է տպավորված է։ Նրան ոգևորել է հատկապես մարդկանց վերաբերմունքը։ Նա այս կոնֆետը տվեց, նման բան Հայաստանում ինձ հետ հաճախակի է պատահում։ Մարդիկ մոտենում են ու հյուրասիրում ջուր, սնունդ։ This is what it is. Thank you, man. Thank you. Thank you. Ես նրան տեսնում էի առաջին անգամ, բայց նա ինձ մոտեցավ։
Երեք մեկ ուրիշն առաջարկեց ուղեկցել հյուրանոց։ Ես ասում եմ, չէ, եղբայր, ինձ ցույց տուր ճանապարհը, ինքս կգնամ, բայց շարունակեց պնդել։ Մեկ այլ դեպք, երկու աղջիկ ինձ ցույց տվեցին Երևանի տեսարժան վայրերը։ Ահա թե ինչն եմ սիրում Հայաստանում։ Փոլը Աթենքում հյուրանոցային ցանցի փայտամշակման արտադրամասերի սեփականատեր է, նաև դասախոսում է, ինչպես գոհանալ ունեցածով ու ապրել ուրախ։ Ճանապարհորդում է փոքրիկ ուղեպարկով, շատ իրեր չունի ջրի շիշը, ապակյա, տաք ձեռնոցներ ու խնձոր, 61-ամյա բուսակեր հեծանվորդը վստահ է, երկար ճանապարհին միտքն էլ ստամոքսն էլ պետք է թեթև պահել, հեծանվի ծանրությունն արդեն հերիք է, 14 կիլոգրամ։ Կաթմանդու պետք է հասնեմ ապրիլի 4-ին, հետո կսկսեմ բարձրանալ Էվերեստը, փայտը հեծանիվը դնելու եմ մեջքիս, հույս ունեմ ամբողջ 8848 մետրն էլ կնվաճեմ։ Երազանքս է։ Երազանքի ճանապարհին Փոլը նաև հանդիպումներ է ունենում։ Մեր շրջակա միջավայրի նախարարի հետ քննարկել են պայմանավորվել։ Աշնանը երկու ուսանողի կրթաթոշակ կտա Աթենքի ազգային տեխնոլոգիական համալսարանում ուսանելու համար։ That's it. Համաձայն ոստիկանության մարզական միջոցառումների 2020 թվականի օրացուցային պլանի փետրվարի 19-ից 21-ը Դինամո մարզահամալիրում անցկացվեց ոստիկանության արագ շախմատի առաջնություն։ Արդեն ավանդական դարձած մրցաշարը կազմակերպվել էր Հայաստանի Հանրապետության ոստիկանության, Երևանի շախմատի ֆեդերացիայի և Դինամո մարզական հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ։ Մասնակցում էին ոստիկանության 17 ստորաբաժանումների և Արցախի ոստիկանության հավաքական թիմերը։ Արաք շախմատը մենք ամեն տարի անցկացնում ենք պարտադիր։ Ոգևորությունը շատ է մեր ոստիկանության ծառայողների շախմատով զբաղվելու համար։ Կարծում եմ, որ ավելի շատ մասնակիցներ կլինեն։ Եզրափակիչ մրցաշարն է, հաղթողի կոչումը նվաճելու համար սեղանների մոտ անզիջում պայքար։ Տարիներ առաջ ինքս գնացել եմ, հաճախել եմ շախմատի, հասել եմ երկրորդ կարգ, այսօր վախաղը շատ հետաքրքիր խաղ ստացվեց։ Տանն էլ ազատ ժամանակ եթե լինում է խաղում եմ, 1-0 առավելությամ հաղթեցի։ Առաջնության ավարտից հետո մինչ արդյունքները հայտարարելը հաղթողներին շնորհավորանքի խոսք հղեցին ոստիկանության պետի տեղակալ Վարդան Մովսիսյանը և Երևանի շախմատի ֆեդերացիայի նախագահ ազգային ժողովի պատգամավոր Մխիթար Հայրապետյանը։ Վարդան Մովսիսյանը նորանոր հաջողություններ մաղթեց մասնակիցներին։ Մխիթար Հայրապետյանն էլ իր ելույթում շնորհակալություն հայտնելով ոստիկանությանը մրցաշարը նախաձեռնելու համար ընդգծեց, որ նման միջոցառումները նպաստում են շախմատի մասայականությանը, ինչից հետո ամփոփվեցին արդյունքները։ Թիմային հաշվարկում հաղթողի կոչումը նվաճեց ոստիկանության Երևան քաղաքի վարչության հավաքական թիմը, երկրորդ և երրորդ տեղերը գրավեցին կրթահամալիրի և ոստիկանության զորքերի հավաքականները։ Անհատական պայքարում երրորդ տեղը զբաղեցրեց ոստիկանության Երևան քաղաքի վարչությունից Արմենակ Գևորքյանը, երկրորդ տեղում ոստիկանության զորքերից Գրիգոր Մանուկյանն էր, իսկ առաջին տեղը զբաղեցրեց դարձյալ ոստիկանության զորքերից Արմեն Հարությունյանը։ Առաջնության հաղթողներն ու մրցանակակիրներն արժանացան դիպլոմների, ստացան ժամացույցներ ու դրամական պարգևներ։ Պարգևատրումը կատարեցին Վարդան Մովսիսյանը և Մխիթար Հայրապետյանը։ Միջոցառման ավարտին ոստիկանության պետի տեղակալը ևս մեկ անգամ շնորհավորելով հաղթողներին մաղթեց բարի և անփորձանք ծառայություն։ Չինաստանում կորոնավիրուսով վարակման հաստատված դեպքերի թիվը գերազանցել է 77,150-ը, որոնցից 2,592-ը մահվան ելքով, 24,734-ը բուժվել և դուրս են գրվել հիվանդանոցներից, 49,824 մարդ վարակակիրներ են, 9,915 մարդ ծանր վիճակում, վերջին մեկ օրում ամբողջ երկրում գրանցվել է վարակման 409 նոր դեպք, հիշեցնեմ, համաճարակը բռնկվել է 11 միլիոն բնակչություն ունեցող Ուհան քաղաքում։ Իտալիայում կորոնավիրուսի պատճառով 5 օրով փակվել են Լոմբարդիայի Կոդոնո քաղաքի պետական ու մասնավոր բոլոր հաստատությունները։ 15,000 բնակչությամբ քաղաքը վերածվել է բնակավայր ուրվականի, փողոցներում գրեթե ոչ ոք չկա։ Այստեղ արդեն 6 վարակված կա։ Քաղաքի իշխանությունը բոլորին կոչ է արել մնալ տանը։
Առնվազն 9 զոհ եւ ավելի քան 75 վիրավոր կա նախորդային Իրան-Թուրքիա սահմանին գրանցված 5.7 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժի հետևանքով։ Թուրքիայի իշխանություններն էլ իրենց հերթին են հայտնում տուժածների մասին։ Զոհվածների թվում 3 երեխա կա։ Նույն օրը ժամը 20-ին գրանցվել է երկրորդ երկրաշարժը։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության սեյսմոլոգիական ցանցի կողմից գրանցվել է Իրան-Թուրքիա սահմանային գոտի Սալմաս քաղաքից 30 կմ արևմուտք օջախի 10 կիլոմետր խորությամբ 5.9 մագնիտուդով երկրաշարժ էպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 8 բալ։ Երկրաշարժը զգացվել է Երևանում 3-ից 4 բալ, Արարատի, Սյունիքի եւ Վայոց ծորի մարզերում 4 բալ ուժգնությամբ։ Հյուստոնում իրերի շուկայում տեղի ունեցած հրաձգության հետևանքով վիրավորվել է 7 մարդ, նրանց տեղափոխել են հիվանդանոցներ, հայտնում են նաև, որ ոչ մեկը լուրջ վնասվածքներ չի ստացել, հանցագործության վայրում 1 տղամարդ է ձերբակալվել։ Չիլիում Լատինական Ամերիկայի ամենամեծ փառատոնին մասնակցելու դուրս եկած հարյուրավոր մասնակիցների եւ ոստիկանների միջև բախումներ են գրանցվել։ Հավաքվածները մեքենաներ ու տարբեր իրեր են այրել։ Հատուկ ճոկատայինները փորձել են նրանց ցրել արցունքաբեր գազով եւ ջրցանով։ Ֆրանսիայում դեղին բաճկոնավորների հերթական ակցիային մասնակցել են հարյուրավոր մարդիկ։ Հավաքվածները ոչ միայն տարբեր իրեր են այրել, այլ նաև մեքենաներ են շրջել։ Ոստիկաններն արցունքաբեր գազ և մահակներ են օգտագործել հավաքվածներին ցրելու համար, վիրավորներին հոսպիտալացրել են։ Արտակարգ իրավիճակ աշխարհահռչակ հանգստավայրում, Իսպանիայի կանադյան կղզիներում ուժգին ավազամրիկը չի դադարում, իշխանությունները ստիպված են եղել փակել օդանավակայանները։ Մարիա Ռաքելյան, Կարեն Թադևոսյան, այսօր